Հայտարարելու մասին։ Հրամանագրում մասնավորապես ասված է. Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգին սպառնացող վտանգը կանխելու և բնակչության իրավունքներն ու օրինական շահերը պաշտպանելու նպատակով ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության սահմանադրության 55-րդ հոդվածի 14-րդ և 117-րդ հոդվածի 6-րդ կետերով որոշում են Երևան քաղաքում 2008 թվականի մարտի 1-ից 20 օր ժամկետով հայտարարել արտակարգ դրություն։ Արտակարգ դրություն հայտարարելու համար հիմք ծառայող հանգամանքների վերացման և այլ հրատապ հարցերի կանոնակարգման և իրականացման ղեկավարումը վերապահել Հայաստանի Հանրապետության նախագահին։ Արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովումը վերապահել Հայաստանի Հանրապետության կառավարության նախընտրեր, Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը և Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությանը։ Սահմանել արտակարգ դրություն հայտարարված տարածքում հետևյալ ժամանակավոր սահմանապակումները. Ժողովների հանրահավաքների ցույցերի, երթերի և այլ զանգվածային միջոցառումների իրականացման արգելում։ Գործադուլների և կազմակերպությունների գործունեությունը դադարեցնող կամ կասեցնող այլ միջոցառումների արգելում։ Իրավապահ մարմինների կողմից անհրաժեշտության դեպքում անձանց տրանսպորտային միջոցների տեղաշարժի սահմանափակում և զննության իրականացում։ Զանգվածային լրատվության միջոցների կողմից պետական և ներքաղաքական հարցերի առնչության հրապարակումները կարող են իրականացվել բացառապես պետական մարմինների պաշտոնական տեղեկատվության սահմաններում։ Առանց համապատասխան պետական մարմինների թույլտվության, թռուցիկների և այլ ձևով քաղաքական քարոշության իրականացման արգելում։ Արտակարգ դրություն հայտարարելու համար հիմք ծառայող հանգամանքների վերացմանը խոչընդոտող կուսակցությունների և հասարակական կազմակերպությունների գործունեության ժամանակավոր կասեցում։ Արտակարգ դրության իրավական ռեժիմը խախտած և տվյալ տարածքում չբնակվող անձանց վտարում նրանց միջոցների հաշվին, իսկ միջոցներ չլինելու դեպքում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցների հաշվին կատարված ծախսերի հետագա փոխհատուցման պայմանով։ Հայաստանի Հանրապետության կառավարությանը հանձնարարվում է ձեռնարկել անհրաժեշտ միջոցառումներ սույն հրամանագրի իրականացումը ապահովելու ուղղությամբ։ Նախագահ Քոչարյանը նաև ուղերձ է հղել ժողովրդին և այդ ուղերձում մասնավորապես ասված է. Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության նախագահի 2008 թվականի ընտրություններում պարտություն կրած ինքնաառաջադրված թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանը ու իրեն շրջապատող արկածախնդիրների մի խումբ չհաշտվելով կրած պարտության իրողության հետ դիմել են ապօրինի գործողությունների։ Դրանց թվում են զենքի և դինամոթերքի կուտակումն ու տեղափոխումը մարտաշատ վայրեր, որտեղ դրանց առկայությունը կարող է լուրջ վտանգ ներկայացնել քաղաքացիների կյանքին և առողջությանը, առանց իրազեկման հանրահավաքների և երթերի անցկացումը։ Չնայած նրան, որ 2008 թվականի նախագահական ընտրություններին մասնակցող տեխնատուների կողմից պահանջված վերահաշվարկները լուրջ խախտումներ չեն հայտնաբերել, չի ներկայացվել որևէ գանգատ Հայաստանի Հանրապետության վարչական դատարաններ, իսկ սահմանադրական դատարանում ընտրական օրենսգրքով նախատեսված կարգով ընդանում է ընտրությունների արդյունքների գանգատարկման ուսումնասիրություն, թեկնածու Տեր-Պետրոսյանի կողմնակիցները շարունակում են վիճարկել ընտրությունների ելքը ապօրինի միջոցներով։ Ընդդիմության ներկայացուցիչների մի խումբ մարտի 1-ին անկարգություններ է իրականացրել Երևանի կենտրոնում, պատճառելով վնաս քաղաքացիների և պետության գույքին, ինչպես նաև ստեղծելով ուղղակի սպառնալիք քաղաքացիների անվտանգության համար, ինչը վիճակը դարձնում է անվերահսկելի։ Այդ գործողությունների թիրախը Հայաստանի Հանրապետության ձեռքբերած կայունությունն է, իսկ հետևանքը միջազգային հեղինակության խաթարումը։ Որպես Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահպանման երաշխավոր, որևէ մեկին չեմ թույլատրելու վտանգել մեր պետության սահմանադրական կարգը։ Հայաստանի հարական կարգին սպառնացող անմիջական վտանգը կանխելու նպատակով ղեկավարվելով սահմանադրության 55-րդ հոդվածի 14-րդ կետը ես խորհրդակցել եմ ազգային ժողովի նախագահի և վարչապետի հետ, որից հետո ստորագրել եմ հրամանագիր, որով Երևան քաղաքում մարտի 1-ից 20 օր ժամկետը արտակարգ դրություն։ Բոլորին զսպվածության և խոհեմության կոչ եմ անում։ Այս իրավիճակում ավելի քան երբևէ անհրաժեշտ է դրսևորել համախմբվածություն, օրենք կատարել օրենքի պահանջները։ Վստահեցնում եմ, որ արտակարգ դրությունը կդադարեցվի դրա հայտարարելու համար հիմք ծառայող հանգամանքների միջապես հետո։ Հիշեցնեմ, որ սա Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանի ուղերձն էր Հայաստանի ժողովրդին։ Երևանում արտակրում մասին նախագահի հրամանագրին ազգային ժողովը սահմանված կարգի համաձայն տեղեկացել է հատուկ գումարված նիստի ժամանակ։ Նիստ խորհրդարանական բոլոր խմբակցությունների 91 պատգամավոր։ Նախագահի հրամանագիրը պատգամավորներին է ներկայացրել արտարադատության նախարար Գևորգ Դանի։ Մեր տաքսի հաղորդմամբ ըստ ազգային ժողովի կանոնակարգի, եթե պատգամավորներից որևէ մեկը դեմ լիներ նախագահի հրամանագրին, ապա այդ մասին պետք է հատուկներ, ինչը չի եղել։ Նիստի եզրափակիչ մասում ելույթ է ունեցել ազգային ժողովի նախագահ Տիգրան Քորոսյանը։ Իսկ
եղել է թե չի եղել։ Եղել է ավելի վատ, ավելի խայտառակ բան է եղել։ Այս դալիճում ծեծել է մարդկանց են ծեծել, պատգամավորների են ծեծել։ Եվ այն ինչ այսօր կատակի շարունակությունն է, այդ նույն ատելությունը, որ այս դալիճում դրսևորվեց 96 թվականին, այդ ատելությունն է հիմա շարունակվում։ Ուներ, որ հետեկան եւ բերեցին ու մտցրեցին այն մարդկանց մեջ։ Ասում եք 30%-ը այնտեղ, չգիտեմ, ծեցիք, այսպիսին են մնացածը նորմալ մարդիկ են։ Ո՞վ թողեց այդ 30%-ին, որ մտնեն այդ նորմալ մարդկանց մեջ։ Ըստեք, այդ մարդուն ասենք թող գա, ի՞նչ ասենք այդ մարդուն։ Եթե որևէ մեկի այդ մարդուն ասելիք ուներ, թող այն ժամանակ ասեր։ Այո, ես համաձայն եմ։ Կատարվում է այն, ինչ հենց այդ մարդը պատրաստեց այդ ամբողջ օրերին։ Բան ունեինք ասելու այն ժամ, ասեինք, ինչ ես ատելություն, սուտ, կեղծիկ, վրեժ մտցնում ես մարդկանց մեջ, մեղք չեն ես մարդիկ։ Բան ունեինք, ինչ ես 9 օր շարունակ օրենքը խախտելով, ես մարդկանց այստեղ հավաքում ու վտանգի տակ դնում։ Բա ասեինք այդ բաները։ Բան ունեինք, ասեինք, ես հայտերը, այդ զողերը, ասում եք, այդ ոնց է, այդ մեկը պատրաստ մարդկանց բաժանել է, այդ ամեն ինչը։ Այո, դժբախտաբար այս ամբողջ ժամանակահատվածում մենք չկարողացանք հասնել, որ ապօրինի զենք գրող մարդ չլինի մեր երկրում։ Այո, չկարողացանք բազմաթիվ բաներ անել, ապահովել օրենքի լիարժեք գերակայությունը։ Այո, սրանք իսկապես խնդիրներ են և չափազանց լուրջ խնդիրներ են ապունի, դա այն բանի հետ, որ այդ ամբողջի միջից հրազենով կրակում են ոստիկանների վրա։ Սա ի՞նչ արդար, հայտերն ու այդ ձողերը ի՞նչ արդարացում ունեն։ Այդ ձողերը բռնողները կարգին մարդիկ են, դրանք ես ամոթալի եմ համարում, եթե նման մենք մեր ժողովուրդը։ Չեմ ասում, որ այնտեղ կարգին մարդիկ չկան, բացարձակապես, բայց ամեն ինչ խառնել իրար, ամեն ինչ ներկայացնել ինչ հուզական մի ձևերով, ես դեմ եմ դրան։ Ասեցիք մի անգամ, ես ի՞նչ ես անում, այդ ո՞նց ես հայտարարում, ով էստեղ չի կանգնած։ Բա ասեիք մի անգամ, այնտեղ գնայիք ասեիք, այսօր ասեիք, մյուս օրը ասեիք, նախորդ օրերին ասեիք, եթե այդ ատելության նկատմամբ այդ անտարբերությունն է, որ այդ մարդկանց հասկին։ Ասում եք, եկեք մեր ժողովուրդը, գիտեք, ես էլի եմ կրկնում, ես այդ հազարավոր մարդկանց մեջ կան անմեղ և շիտակ մարդիկ, բայց ես չեմ կարող էլի եմ ասում, ժողովուրդ համարել նրանց, ովքեր մեկերում, ովքեր հարցակվում են ոստիկանների վրա, ուզինվորների վրա, ովքեր այդ ամեն ինչը ջարդում փշրում են, են։ Մեր գործընկերներից մի մասը գալուց ասում էին, որ այնտեղ այդ ձողերով մարդիկ են կանգնած, մարդն է ձողերով փողոցում կանգնում, որ մեկի գլուխը ջարդի։ Դուք կանեք այդ բանը, եթե այդպես կարգին ժողովրդի ներկայացուցիչները, դուք ինչի չեք անում, դուք էլ անեիք էլի։ Պիտի շիտակ լիներ, պիտի անկեղծ լիներ, այդ հուզակների տեղը չի հիմա, շիտակ վերաբերմունքի տեղն է։ Ես ուզում եմ ամփոփել, ուզում ենք, որ ամեն ինչ հանգիստ, ուրեմն նրանք, ովքեր ուզում էին խոսել, կարող էին հերթամբերատար կսպասեին և բոլորը կարող էին խոսել, որևէ խնդիր չկա, որևէ դժվարություն չկա, ով չի խոսել, չի, ես այստեղ մեծ դժվարություն չեմ տեսնում։ Ես ուզում եմ առաջարկել արգելի գործընկերներ մի բան, այն ինչ տեղի է ունեցել, սա պիտք և ընդհամենը մեկ բան պետք է անել, լինել պարզ ու շիտակ և անկեղծ ու ազնիվ, այն ժողովրդի նկատմամբ, չէ, միշտ չի, որ դա հասկացվել է, դա այդ պատճառով էլ սա է եղել։ Ես կարծում եմ, նախագահի հրամանակը այն տեղին է և խորհրդարանը նույնպես պատասխանատվություն կրելով երկրի և իրավիճակի և ապագայի համար պիտի անպայման իր վերաբերմունքով աջակցություն